Կանաչատումների քանակը վերական մոտիվացիաներն սահմանված է մեր կանոններով։ Ցանկացած այդպիսի ժամկետիչ պահպանման կանոնի խախտման համար նախատեսված են դույժեր վճարվում են սպառողներ, այսինքն ավտոմատ վճարում որևէ կարգի չկանգերությունից պահանջելու։ Այսինքն ընդհանրապես եթե ինչ-որ նորմա անցնում է այդ անջատման տևողությունը կամ վերականգնման ժամկետը, ավտոմատ ձեր հաշվին որպես կանխավճար փոխանցվում է դույժ։ Իսկ բացի դույժից, այսինքն ինչ-որ տարբերակ հասկանալու խնդիրը ու կանխելու այդ կանխելու համար ընկերությունը ներդրում են ծրագիր իրականացնում, որ նախատեսված արդեն 25 թվականին պետք է մոտ 25%-ով նվատեցվեն անջատումների քանակները եւ տևողությունը, ու 27 թվականին պետք է կիսով չափով 75%-ով նվազեն այդ անջատումը, այսինքն այս պայն ընկերությունը ներդրում են ծրագիր իրականացնում այդ անջատումների արդյունք լուծելու համար։